Մարտի 24-ից Գոյի թատրոնը փակ է, դուռը կողպված է ներսից, գրված է, որ հարգելի աշխատակիցները Սունդուկյան թատրոնից առայողականից մտնեն։ Մենք աշխատակիցները չենք իրենց, մենք Գոյի թատրոնի դերասաններն ենք, եւ եթե դուք աշխատակից եք գրում, այդ դեպքում ինչ են մոտենում մուտքին Սունդուկյանի եւ արդեն չկա այդ անցաթղթերը։ Եթե դուք դուրը փակում եք մեր առջև, ինչի նախապես մեր անցաթղթերը չեք ապահովում։ Գոյի թատրոնը դատարանում վիճարկել է Սունդուկյանի հետ միանալու կառավարության որոշումը։ Դատարանի որոշումը դեռ չկա, բայց դա չխանգարեց, որ նախարարությունը դրսից բերած տնօրենի թուրք մականունով Կարեն Սիմոնյանի ձեռքով գոյը լուծարի։ Ժաննա Անդրեասյանը ասեց, հայտարարեց այդպես, կարծեմ տարեվերջյան այդ ամփոփումը։ Սենց ասեց, մենք նշանակել ենք մեր մարդուն, որ գործը իր ավարտին հասցնի։ Դա մեր տնօրենը չի, մենք ասել ենք, մեր անվստահությունն ենք հայտնել այդ անձնավորությանը։ Գոյի դերասանները, ռեժիսորները որոշեցին մտնել Սունդուկյանի ծառայողականով։ Մինչ այդ Արթուր Սահակյանը հայտարարեց, որ Գոյը Սունդուկյանի հետ չի կարող միանալ։ Ունենք մեզ համար թշնամի տնօրինություն, թշնամի, որը որ իր կյանքի խնդիրն է համարում, փակել թատրոնը, թատրոնի մարդ լինելով, Սոս Սարգսյանի աշակերտ, ընդ որում թուրքն էր Սոս Սարգսյանի աշակերտ նույն կուրսից, բանը Հրաչյան Ներսիսյանը իրա սանիկն է, փոխտնօրենը, իրա ուրեմն հաշվապահը գլխավոր իր քույրն է, անունները չեմ հիշում, կներեք, մայրը աշխատում է ադմինիստրատոր թատրոնի գլխավոր, խզմզվածի մայրը աշխատում է գլխավոր ադմինիստրատոր, այսինքն այս ընտանիքում մենք անելիք չունենք, մենք ունենք մեր ընտանիքը։ Գոյի աշխատակիցներին Սունդուկյանի մուտքով ներս մտնել չթույլատրեցին, որովհետև ձևաթուղթը նախապես պետք է լրացվեր, որպեսզի մի քանի օրվա մեջ նրանց անցաթուղթ տրամադրվեր։ Մեր բեջերը ստեղ դինեն, այնտեղ գրած աշխատակիցներ, ճիշտ ասեց Հայկը։ Աշխատակիցները ունենում են ստեղ դրած բեջեր։ Ուրիշ ոչ մի բան, բոլոր փաստաթղթերը իրենց մոտ պիտի լինի, եթե իրենք իրավահաջորդ են։ Սունդուկյան թատրոնից իջավ փոխտնօրեն Հրաչ Ներսիսյանը։ Քանի որ մենք ունենք մինչև ապրիլի 22-ը, ապրիլի 8-ը ժամկետ, ապրիլի 15-ը ժամկետ, ըստ ծանոթացության ամսաթվի, հա, մենք պահանջում ենք, որ մեր մուտքը բացեք, մինչև այդ ժամանակը լրանալը, մենք նույն կերպ մտնենք մեր հին պայմանագրով մեր աշխատավայր։ Փոխտնօրենը Գոյի աշխատակիցներին առաջարկեց գնալ Սունդուկյանի փոքր դահլիճ եւ տնօրենի հետ հանդիպել։ Գոյի թիմը մերժեց, եթե հանդիպում ուրեմն միայն Գոյի դահլիճում, ոչ թե Սունդուկյանի։ Թուրքությունը ցուցանակից ջնջել մեր անունը թատրոնի, որը տեղադրել է քաղաքապետարանը, հայատարր որևէ բան ջնջել, դա թուրքի գործողությունն է։ Երկրորդը, մեր հանդի, եթե դուք մտադիր եք, որ մենք կարող ենք աշխատել այս թատրոնում, ինչու եք հանդիսատեսի համար դրված նստարանները գողանում տանում, ինչու եք փակում դուռը։ Բանակցությունների արդյունքում որոշվեց, որ Գոյից երկու հոգի լրագրողների հետ բարձրանա Գոյ թատրոն։ Աշխատել ենք շուրջ 35 տարի, դուք պատկերացնու եք, ու այսօր հանկարծ որոշել են, որ մեզ համար պետքա բարելավում անեն, ու այդ բարելավումը ինչա մեզ դրսում թողելը։ Ոնց որ ֆիքսեցիք, մենք ստիպված մի կերպ կարողացանք մտնել այս տարածք, որը որ այս աթորները ու մնացած ինչ տեսնում եք, այն մարդիկ ելեմ ասում, որ մնացին դրսում, այ իրենց ձեռքերով այս ամենին չսարքվել։ Գոյի աշխատակիցները դեռ չեն կարող մտնել ոչ Սունդուկյան, ոչ Գոյի թատրոն։ Նրանց համար դեռ պետք է անցաթղթեր պատրաստվեն։ Նաիրա Փայտյան, Վահրամ Ստեփանյան, լրաբեր։